Քանի որ այսօր սեպտեմբերի 27-ն է եւ լրացել է 44-օրյա պատերազմի 1 տարին, ես առաջարկում եմ ոտնկայս 1 րոպե լռության արգենք դեր նահատակների հիշատակը։ Շնորհակալություն նստեք։ Այսօր սեպտեմբերի 27-ին բարձրագույն դատական խորհուրդը շարունակում է արդարադարձության նախարարի պաշտոնակատարի Քրիստինե Գրիգորյանի միջնորդության քննությունը վերաքննիչ քրեական դատանի դատավոր Սերգեյ Մարաբյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ։ Նախորդ նիստը հետաձգվել էր վերաքննիչ քրեական դատանի դատավոր Սերգեյ Մարաբյանի միջնորդության հիմքով, որով նախընտրել էր հետաձգել նիստը վատառողջ լինելու պատճառաբանությամբ։ Նիստերի քարտուղարին խնդրում եմ զեկուցել կողմերի ներկայացյալ և նաև լիազորությունների հաստատման մասին։ Շատ լավ։ Խորհրդին է ներկայացվել նախարարի կողմից ստորագրած լիազորագիր Դավիթ Գասպարյանին որպես ներկայացուցիչ ազգործով ներգրավելու մասին և մեզ է ներկայացվել ID քարտը 003089984 համարով։ Բարձրաձայնման խորհրդի կազմը Խաչատուրյան, Մելիքջանյան, Մակյան, Նախագահոջանգիրյան, Մխիթարյան, Բեկվեզյան և Միքայելյան։ Կա կազմի հետ կապված որը առարկություն, պարոն Գրիգորյան և պարոն Մարաբյան։ Բացարձակ եւ այլ չունեք զժգոցիկա շատ լավ։ Իսկ 161-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն դատական օրենսգրքի այս ընթացքում պարոն Գրիգորյան որևէ հանգամանք հայտնի դարձել է բարութ հարուցող մարմնին, որը կարող էր բարելավել դատավորի կարգավիճակը կամ բացառել նրան պատասխանատվության ենթարկելու խնդիրը։ Չկա։ Շատ լավ։ Այդ դեպքում խնդրում ենք ներկայացնեք միջնորդությունը, պարոն Գասպարյան։ Արիելի խորհուրդ, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ ապրում դարձյանի հաղորդման արդիվ 2021 թվականի մայիսի 24-ին Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատավորի դատավոր Սերգեյ Մարաբյանի նկատմամբ կառուցված կարգապահական վարորդի ընթացքում պարզվել է, որ վերջինիս կողմից առնվազն կոպիտ անկախություն տուլ են տրվել դատական օրենսգրքի սահմանագրական օրենքի 142 հոդվածի առաջին մասի առաջին կետով սահմանված դատավարական իրավունքի նորմերի, ինչպես նաև 9 հոդվածի առաջին մասի 2-րդ կետով սահմանված օրենքի 70 հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով նախատեսված դատավորի վարկելծի կանոնների անկողմնակալության և անաչառության խախտման ձեռք չմնալով անկողմնակալ դիտորդի մոտնման տպավորություն ստեղծող վարկագծի դրսևորումից։ 2020 թվականի նոյեմբերի 12-ին Ժիրիկ Սիրեկանյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225 հոդվածի 2-րդ մասով 301-1 հոդվածի առաջին մասով նախատեսված անորոշ վտանգավոր առարկաների կատարման համար։ Նույն օրը միջնորդությունը ներկայացրել Երևան քաղաքի առաջնացյալ ընդհանուր իրավասության դատարան մեղադրելու նկատմամբ կառնարավորումը որպես խափանման միջոց կիրառելու մասին։ Երևան քաղաքի առաջնացյալ ընդհանուր իրավասության դատարանը 2020 թվականի նոյեմբերի 13-ին բավարարել է ներկայացրած միջնորդությունը։ Առաջնացյալ դատարանի որոշումը մեղադրելի պաշտպանի կողմից բողոքարկվել է վերականգնի ճացյալ։
Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական դատարանը նախաքաղաքական դատավոր Սերգեյ Մարադյանի 2020 թվականի դեկտեմբերի 18-ին բավարարել է պաշտպանի ներկայացած բողոքը, առաջնացնել դատարանի որոշումը բեկանել և փոխել ողջ միջնորդությունը մերժել։ Դատարանն արձանագրել է, որ մեջբերում են դատական ակտից, ինչպես երևում է քննիչի կողմից միջնորդության ակտից ներկայացված նյութերից, միակ հաստական տվյալը, որի վրա հիմնվել է քննիչն ու դատարանը, մի քիչ բարձր խոսեք, շատ լավ։ Ինչ չեն լսում։ Ինչպես երևում է քնիչի կողմից միջնորդությանը քիչ ներկայացած նյութերից, միակ հաստական տվյալը, որի վրա հիմնվել է քնիչն ու դատախազը, դատարանը հեռախոսային խոսակցությունների գաղտնորոշման ընթացքում կողմից հայտարարված այն տեղեկությունն է, որ ժիրիկը ոտքերով հարվածել է Արադ Միրզոյանին, դրանից զատ այլ տեղեկություն գործի նյութերում առկա չէ։ Այն մեջբերում մեղադրանքում նշված չէ այն ժամը, երբ տեղի է ունեցել Միրզոյանի նկատմամբ բռնություն գործադրելու դեպքը, իսկ ըստ ցուցմունքի դեպքը տեղի ունեցել գիշերը ժամը 03-ի սահմաններում։ Մինչդեռ ըստ մեղադրանքի հեռախոսահամարից կայացած ՀԽ ելքային զանգերի և հեռախոսահամարը սպասարկող ալեհավակ կայաների հասցրերը պահպանակող վերծանումների մեղադրյալի հեռախոսը քաղաք Երևանում սպասարկվել է 10/11/2020-ին ժամը 03:32-ից սկսած, այս դեպքում հիմք ընդունելով նաև մեղադրյալի ցուցմունքն առայն, որ ինքը որևէ առնչություն չունի դեպքի հետ, իսկ նախաքննության մարմինը դատանին չի ներկայացրել Գ. Իսրայելյանի ցուցմունքը, որը միակ ուղղակի ապացույցն է մեղադրյալի կողմից Ամիրզյանի նկատմամբ բռնություն կիրառելու փաստի մասին, մնացածը ածանցյալ և անուղղակի ապացույցներ են, որոնք ոչ միայն բավարար չեն մեղադրյալի առնչությունը դեպքին հաստատելու համար, այլև ըստ էության հերքում են գործում արկա այլ փաստական տվյալներով։ Ուստի վերակնիչ դատանը գտնում է, որ հիմնավորված չեն նախաքննության մարմնի և առաջնացյալի դատանի հետևությունները ենթադրյալ հանցագործության դեպքին Սիրեկանյանի առնչության վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի տեղակալ Գևորգ Բարդասյանի կողմից ներկայացված Վճռաբեկ ոգի հիման վրա, Վճռաբեկ դատանը բեկանել է վերակնիչ քրեական դատարանի որոշումը և օրինական ուժ տվել առաջին ասիանի ընդհանուր իրավասության դատարանի որոշման։ Վճռաբեկ դատանը մասնավորապես արձանագրել է, որ վերակնիչ դատանը նախ և առաջ հաշվի չի առել, որ ստուգմանը ենթական մեղադրյալ Սիրեկանյանի նկատմամբ առաջին անգամ կալանավորումը որպես խափանում միջոց կիրառելու վերաբերյալ առաջին ասիանի դատարանի որոշման իրավաչափությունը, ավելին վերակնիչ դատանը պատշաճ իրավական գնահատականի չի արժանացրել, ցուցմունքն այն առումով, որ ազգային ժողովից դուրս գալուց հետո մոտավորապես ժամը 3-ի սահմաններում տեղի են ունեցել մի շարք իրադարձություններ, որից հետո է Միրզոյանի նկատմամբ գործադրվել բռնություն։ Վերակնիչ դատան հաշվի չի առել, որ մեղադրյալ Սիրեկանյանի հեռախոսը մինչև ժամը 4-ը, 04:00 ալեհավակ կայանի կողմից սպասարկվել է նաև դեպքի Վայրի Հարակից Բաղրամյան պողոտակ 40 հասցեով։ Վերակնիչ դատարանը միջդատական վարորդի նկատմամբ նախնական դատական վերահսկողության շրջանակներում դատարան ներկայացած նյութերում առկա հաստական տվյալները վերլուծելու և միմյանց հետ համադրելու արդյունքում այն աստիճանի ապացուցողական քննություն է կատարել, որ ըստ էության հաստատել է գործի հետագա քննության ընթացքում ապացուցման ենթակա փաստական հանգամանք, այսինքն միջդատական վարորդի նկատմամբ դատական վերահսկողություն իրականացնելու շրջանակներում հանցագործության կատարած լինելու հիմնավոր կասկածի վերաբերյալ վերակնիչ դատանի հետևությունները հետևությունը ներկայացած նյութերի այդ թվում ապացույցների գործ ըստ էության քննելու և լուծելու ժամանակ պահանջվող աստիճանի չափ խորը վերլուծության արդյունք է։ Ինչի հետևանքով ըստ էության խախտվել է քրեական դատավարության փուլային կառուցվածքը, քրեադատավարական գործառույթների տարանջատման սկզբունքը, իսկ միջդատական վարորդի նկատմամբ դատական վերահսկողությունը պարունակել է քրեական գործի ըստ էության քննությանը բնորոշ արդարադատության իրականացման գործընթացի տարեր։ Ներկայացված փաստական հանգամանքներից բխեցրել ենք, որ առկային բավարար հիմքեր, որպեսզի հիմնավորվի դատավորի կողմից կարգապահական խախտումների հանգեցնող հետևյալ գործողությունների կատարումը, մեղադրյալի կողմից մերսագրվող առարկը կատարած լինելու հիմնավոր կասկածի բացակայությունը հաստատելը առանց պատշաճ պատճառաբանության, անդրադառնալով այնպիսի հարցերի, որոնք դուրս են միջդատական վարորդի նկատմամբ դատական վերահսկողության շրջանակներից, որի պայմաններում դատարան նման հետևություն է արել տեղի ունեցել դատավարական նորմերի խախտման։ Դատավորի կողմից դատավարական իրավունքի նորմերի խախտումները կատարվել են կոպիտ անպտությամբ, իսկ դատավարական իրավունքի նորմերի խախտումը բերել է նաև դատավորի վարկագծի կանոնի խախտման։ Միջնորդությամբ վկայակոչվել են Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 135-րդ հոդվածի 2-րդ մասի, 278-րդ հոդվածի առաջին մասի
280 հոդվածի, 358-րդ հոդվածի առաջին և չորրորդ մասերի կարգավորումները, ինչպես նաև վճռաբեկ դատարանի ԵԱԿԴ 0025-06-17, ԼԴ 01-40-06-17, ԵԿԴ 01-04-11-16 և ԵԱՆԴ 0017-06-16 գործողությամբ վճռաբեկ դատարանի կողմից արտահայտված իրավական դիրքորոշումները։ Մեջբարված օրենսդրական կարգավորումների և վճռաբեկ դատարանի արտահայտած իրավական դիրքորոշումների համատեքստում եզրակացրել ենք, որ թեև սպառիչ չի թվարկում այն կոնկրետ հարցերի շրջանակը, որոնք անդրադարձ չի կարող կատարել միջազգային վարույթի նկատմամբ դատական վերահսկողության շրջանակներում, այդուհանդերձ ցափանվող միջոցի ընդունման ժամանակ գնահատելով հիմնականը կասկածի արկայությունը կամ բացակայությունը, դատարանը իրավասու չէ անդրադառնալ այնպիսի հարցերի, ինչպիսիք են մեղադրյալի մեղքի հարցը կամ խորոշելը, անձի մեղավորությունը կամ ամայության իրավական գնահատական տալը, անձի առարկում հանցակազմի արկայության կամ բացակայության անմիջականորեն փաստելը։ Հայաստանյան բարձրագույն դատական խորհուրդը 2021 թվականի հուլիսի 8-ի ԲԴԽ 33 ՈԿ-12 որոշվամբ արձանագրել է, այս արձանագրությունը մեզ չբերեմ, նույնանման փաստական հանգամանքներին վերաբերում որդին քաչ հայտնի է։ Կալանքի պահման հանցանք կատարած լինելու հիմնավոր կասկած ազդատող ապացույցների գնահատումը վարորդի տվյալ փուլում չի կարող վերածվել մի գործընթացի, որը պահանջում է գործի ըստ էության քննություն։ Ասված է ենթադրում է, որ դատավորության տվյալ փուլում ապացույցների գնահատման բարձր չորոշիչի սահմանում և դրա լույսի ներքո կալանքի պայմանի հիմնավորող փաստական տվյալների քննարկումը չի բխում այդ պահին դատարանի առջև դրված խնդիրներից, սա է եզրանգումը։ Այսպիսով քննարկվող որոշումից, բարձրագույն դատական խորհրդի որոշման մասին է խոսքը նաև, երևում է, որ դատարանը փաստացի քննության առարկա է դարձրել մերսագրող ենթադրյալ հանցանքներին մեղադրյալի առնչությանն հիմնավորված չլինելու մասին իր հետևությունները, դրանք հիմնավորել է այնպիսի հարցերի վերաբերյալ գնահատականներ տալով, որպիսիք հանդիսանում են բուն արդարադատության իրականացման գործընթացում լուծման ենթակա հարցեր և շրջանցում են միջդատական վարորդի նկատմամբ դատական վերահսկողության սահմանները։ Դատարանը մեղադրյալի մերսագրող հանցանքները կատարած լինելու հիմնավոր կասկածի արկայությունը գնահատելիս, դրա հիմքում դրված փաստական տվյալները վերլուծելիս ըստ էության սահմանել է ապացուցման ավելի բարձր չափանիշ հիմնավոր կասկածի ձվեր կամ բխում է տվյալ վարորդի խնդիրներից։ Հետևաբար, քննարկող դատական ակտից պարզ է դառնում, որ դատարանի կողմից անդրադարձած հարցերի շրջանակն ակնհայտորեն դուրս է միջդատական վարորդի նկատմամբ դատական վերահսկողության սահմանից։ Ինչ վերաբերում է ներկայացված առանձին հաստական տվյալների, հեռախոսային համարի երկրային զանգերի և այդ ընթարկում սպասարկող ալիաբակ կայանների վերծանումների արժան նորավատության վերաբերյալ գնահատականներին, ապա պետք է արձանագրել, որ միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողություն իրականացնելիս դատանը չի կարող այնպիսի գնահատականներ տալ ներկայացված հաստական տվյալներին, որոնք ակնհայտորեն դուրս են քրեական դատավարության տվյալ փուլի խնդիրների շրջանակներից և կազմում են գործի ըստ էության քննության առարկա։ Տվյալ դեպքում դատավորը կոնկրետ փաստական տվյալների առավել բարձր արժանավատությունը քննարկելով վերջնական գնահատական է տվել դրան, ինչի արդյունքում դուրս է եկել դատական վերահսկողության գործառույթի իրականացման սահմաններից, այդպիսով զրկելով նաև քրեական գործի դատական քննության փուլում ապացույցների ազատ գնահատման հնարավորություններից։ Բացի այդ, դատավարը դուրս է եկել միջդատական վարորդի նկատմամբ դատական վերահսկողություն իրականացնելու գործառույթի շրջանակներից հիմնավոր կասկածի գնահատման ժամանակ անդրադառնալով այնպիսի հարցերի, որոնք ուղղված են անմիջականորեն փաստելու մեղադրյալի առարկում հանցակազմի արտահայտությունը կամ բացակայությունը։ Հաշվառնելով վերաբերյալ միջնորդությունը ներկայացվել վերակնիչ դատարանի դատավոր Պարոն Արաբյանի նկատմամբ կարգապահական պատասխանատվության ընդգրկելու հարցը բարձրագույն դատական խորհրդի քննարկմանը ներկայացնելու վերաբերյալ այսքան հարցերի լավ, հարցեր ունենք, պարոն Մարաբյան, խնդրեմ։ Հետևյալ հարցադրումն եմ ուզում անել, հուլիսի 26-ին 2021 թվականի ստորագրել է համապատասխան փաստաթուղթը տիկին Քրիստինե Գրիգորյանը որպես պաշտոնակատարի պարտականությունները կատարող։ Նույն օրվա դրությամբ պարոն Բադասյանը որպես պաշտոնակատար ստորագրել է Մայկան հաստատում 26/07/2021 թվականին։ Ես ուզեմ հասկանալ, պարոն Բադասյանը 26-ին կատարել նախարարի պարտականությունները, թե տիկին Քրիստինե Գրիգորյանը, որտեղ երկու պաշտոնական հաստատող կան ստորագրված,
որոնցից մեկը ստորագրվել է Պարոն Պադասյանի կողմից, մյուսը Իկին Քրիստինե Գրիգորյանի կողմից։ Ես կներկայացնեմ դա։ Նույն անշատիվով, երկային համարները 303, 307։ Այստեղ, քանի որ Իկին Զարուհին Աշխարյանի վերաբերյալ բավիթին է ներառվում եւ ինքը փոխանցել է դրությունը, աշխի առնելով որ այլևս մենք սերոս կարող ենք ունենալ։ Ուղղակի Տիկին Աշխարյանն ինձ թվում է թույլ կտա սերոս։ Ինքը թույլ է տվել, դրանով պարտավորված ես ներկայացնում եմ, պարզապես այդ մի որոշման հետ կապված ես նշումներ եմ արել քննարկել։ Հետ եմ դալու, հետ եմ դալու պաշտոնական։ Նույն ամսի 26-ին իրար հետևից գնում է 300-ը 4-ը տարբեր թուղթ է, ընդամենը բաժանում մեկը մյուսից։ Խնդրեմ։ 4-ը տարբեր երկու։ Նույն օրվա։ Կամ Պարոն Պադասյանը լրագրություն չի ունեցել, կամ Քրիստինե Գրիգորյանը լրագրություն։ Արգելի խոր։ Մենք կարող ենք ցանոթանալ տվել փաստերը։ Ես նաև խնդրի որպես ապացույց կսկսվի գործունեության, էլի եթե նոր բան կա։ Սերոք սարեք բերեք, համ ես դա։ Խնդրեմ, բարոյական։ Տամն դեպքում խնդրեմ նաև եթե պատժանավորում եմ յուրօրինակել մեզ տրամադրությունը, դեպքում ասեմ, որ մինչև նախարարությունում համապատասխան փաստաթղթա շրջանառության մանրամասն ինչ ծանոթանան, դիրքորոշում չեն կարող։ Շատ լավ, հասկացա։ Նաև հարգելի խորհուրդ, պետք է անդրադառնալ են հանգամանքին արդյոք այդ պահին պաշտոնակատար եղել է Քրիստինե Գրիգորյանը, ես ընդհանրում եմ, որ խորհրդին անհրաժեշտ է լինելու դրա վերաբերյալ պատշաճ ապացույցներ եւ փաստաթղթեր լրացուցիչ ներկայացնել սույն հարցի վերաբերյալ հստակ պատասխան տալու համար, ինչի համար մեր ժամանակակից։ Ձեր կողմից, չէ՞, պարոն Գրաստան, ձեր կողմից լրացուցիչ ինքեր կներկայացնի։ Իհարկե, ընդհանուր դիրքորոշում։ Այո, այո, որպեսզի մենք հասկանանք, նախարարի պաշտոնակատարը ով է եղել եւ նա ուներ միայն լիազորություն տվյալ պարագայում հարուցել քաղաքապահական վարորդ։ Շատ լավ, խնդրեմ պարոն Արաբյան։ Ամենահետևից ուզում եմ արձանագրել, որ երկու բարձրաստիճան պաշտոնատար անձանցից մեկը ամենահետևից կերտի կատարած, ուղղակի արձանագրման համար։ Խնդրում եմ քրեա իրավական որակումներ մի տվեք, հլը տեսնենք նոր։ Արգելի խորհուրդ, մեկ այսպիսի արձանագրում եւս կապված բարձրացված հարցի հետ կոնկրետ սույն կարգապահական վարույթի հետ կապված ներկայացված միջնորդության քննության շրջանակներում կարևոր է լինելու պատասխանել իմ կարծիքով ընդհանրապես մեկ հարցին. արդյոք Քրիստինե Գրիգորյանը կարող էր ստորագրել այս միջնորդությունը, թե ոչ։ Ճիշտ եմ հասկանում, թե Տիկին Աշխարյանի վարույթի վերաբերյալ փաստաթղթերը սույն վարույթում քննարկման առարկա անհրաժեշտ է դարձնել։ Խորհրդի դիրքորոշումը այս մասով իհարկե կարևոր է։ Պարոն Գրիգորյան, ինչքան ժամանակ է պետք, որ դուք փորձեք պարզել այս խնդիրը պաշտոնակատարների։ Գիտեք ինչ, որովհետև մենք ճիշտ ասած կարծում եմ, որ այդ հարցը պետք է պարզենք, նոր շարունակենք, որովհետև կարող է անիմաստ լինի շարունակությունը այս վարույթի քննության։ Պարոն ջան, իրականում, քանի որ ինքս երբեք պաշտոնակատարի պարտականությունը չեմ կատարել, դրա հետ կապված գործընթացներին ծանոթ չեմ, ես առնվազն կխնդրեի ինձը ընդմիջել մի 5 րոպեով, ես փորձեմ Տիկին Գրիգորյանի ճշտեմ ձեր հարցի պատասխանը, որ հիմա չասեմ, ասենք, շատ լավ, 8 րոպեն միջում, շատ բարի, շնորհակալ եմ։ Ընդդրեմ Պարոն Գրիգորյան։ Արգելի խորհուրդ, մինչև այս հարցին անդրադառնալը մեկ հարց Պարոն Արաբյանին, արգելի Պարոն Արաբյան, դուք ներկայացնում եք խորհրդին երկու գրություն, որոնց տակ կա կարգապահական վարույթ հարուցելու մասին որոշում, ճիշտ եմ հասկանում։ Մեկը հարուցման, մեկը բարձրագույն դատական խորհուրդ դիմելու վերաբերյալ միջնորդություն։ Ես ընդհանրապես կխնդրեմ որոշման վրա ամսաթիվը, որոշումը վարույթ հարուցելու։ Ինչ ամսաթիվ է դրված, սա արձանագրենք։ Տիկին Աշխարյան, ես նկատում եմ դրա տակ, որի ուղեցական դրությանն է։ Ուղեցական դրությունը, որը որ ստորագրվել է Պարոն Պադասյանի կողմից, ելքը դրված է 03-07-2607-2022։ Արգելի Պարոն Արաբյան, հարցս վերաբերում է ոչ թե այդ փաստաթղթին, այլ տակը դրված կարգապահական վարույթի հետ կապված միջնորդություն ներկայացնելու որոշմանը, որ ամսաթիվն է ստորագրված։ Իմ վարույթի մասն է։ Ոչ, Տիկին Աշխարյանի վարույթի։ Աշխարյանի մասին չի խոսքը, նա ամսի 23-ին է ստորագրված, խնդիրը նրան է վերաբերում, որ ամսի 23-ին… Մեկ բան կարող ենք ֆիքսենք, որ ամսաթիվին է ստորագրված։ 23-ը։ Էս է հարցը։